Փրկեցին իմ հագուստը։ Ես Քաջիկ Հովհաննիսյանի կինն եմ։ Ես շնորհակալություն եմ հայտնում իմ բժիշկներից, իմ բժիշկները հոգետար բժիշկ են։ Շնորհակալություն ձեզ, ամեն ինչ նորմալ է, մենք դեռ անելիքներ ունենք։ Մենք բոլորից, բոլորից շնորհակալ եմ։ Հիվանդանոցը միայն սարքերը չեն, այլ նաև այն եզակի պրոֆեսիոնալները, որոնք աշխատում են մեզ մոտ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի կրծքային վիրաբուժության բաժանմունքը ղեկավարում է ոլորտի լավագույն մասնագետներից մեկը՝ Տիգրան Խաչատրյանը։ Նա նաև առողջապահության նախարարության խորհրդատուն է կրծքային վիրաբուժության գծով։ Տիգրան Խաչատրյանի ղեկավարած բաժանմունքն առաջիններից է Հայաստանում։ Այն ստեղծվել է դեռ այն ժամանակ, երբ կրծքային վիրաբուժությունը նոր-նոր էր ձևավորվում հայ բժշկության հսկաների ձեռքով։ Այսօր այդ ավանդույթները շարունակում են նրա թիմի վիրաբույժները։ Նրա քայլերը հիվանդանոցում միշտ հանգիստ են, բայց վճռական։ Նա անցնում է միջանցքներով, կանգ է առնում յուրաքանչյուր պացիենտի կողքին, խոսում է հանգիստ, լսում առանց շտապելու։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ոնց ես, Քաջարիկ։ Շնորհակալություն, շատ բարև։ Նորմալ է ամեն ինչ։ Նորմալ, ամեն ինչ նորմալ է։ Այս հիվանդանոցը երևակայ արտակարգ հիվանդանոց է բոլորի համար։ Ինչպես ինքն է ասում, հիվանդը պետք է հավատա իր բժշկին։ Երբ հավատում է, բուժման ընթացքը հեշտանում է։ Կրծքային վիրաբուժությունը մնում է բժշկության ամենաբարդ ճյուղերից մեկը։ Դա միայն թոքերի մասին չէ։ Այն ընդգրկում է ամբողջ կրծքավանդակը՝ շնչափող, կերակրափող, սիրտ, ինչպես նաև պարանոցի և որովայնի վերին հատվածների օրգաններ։ Թոքի քաղցկեղը աշխարհի ամենատարածված չարորակ հիվանդություններից մեկը, ամեն օր նոր մարտահրավերներ է դնում բժշկի և իր թիմի առաջ։ Այստեղ ամեն դեպք ունի իր պատմությունը, իր բարդությունը և իր լուծումը, իսկ ամեն վիրահատություն՝ իր ստեղծագործությունը։ Տիգրան Խաչատրյանի խոսքով վիրաբուժությունը ոչ միայն գիտություն է, այլև արհեստ և արվեստ։ Այն պահանջում է ոչ միայն գիտելիք, այլ նաև ձեռքի շնորհք։ Ամեն ինչ պիտի անենք միասին, որ շուտ ապաքինվես, գնաս ձեր տուն։ Նորմալ է, փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է, Հա, ամեն ինչ նորմալ է։ Խնդիրներ չունենք։ Լավ եմ, կմնջեմ։ Երբ մտնում ես վիրահատարան, գիտես ինչ ես անելու, բայց հաճախ այդ պահը քեզնից ստեղծագործություն է պահանջում։ Ինչպես երաժիշտը, նույն ստեղներով, նույն նոտաներով, բայց յուրովի հնչողությամբ։ Նա զբաղվում է ամենատարբեր հիվանդություններով՝ չարորակ և բարորակ նորագոյացություններ, վնասվածքներ, ինֆեկցիոն կամ բորբոքային պրոցեսներ, տրավմաներ, կյանքի համար վտանգավոր վիրահատություններ, երբ ամեն վայրկյան կարևոր է։ Այսօր Տիգրան Խաչատրյանի աշխատանքում շատ բան է փոխվել, բայց հիմքը նույնն է մնացել։ Գիտելիք,